Որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդհանված է։ Քննարկում ենք հարցամար 12-ը, պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում և կից օրենքների փաթեթում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, խնդրեմ պան Մկրտչյան։ Մեծ հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծերի փաթեթի նպատակը դատավորների կենսաթոշակի իրավունքի պայմանների համապատասխանեցումն է սահմանադրական դատարանի 18.06.2017 թվականի 14.63 որոշմանը, ինչպես նաև դատախազների և քնչական մարմիններում ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց կենսաթոշակային ապահովության միասնական պայմանների սահմանումը և կարգավորման միասնականության ապահովումն է։ Նախագծով առաջարկ կոմենք կատարել ըստ էության սահմանադրական դատարանի որոշման կատարումը, որն ակասահմանադրական էր ճանաչել դատավորների համար կենսաթոշակի իրավունքի իրացման պայմանների տարբերակված մոտեցումը, եւ մենք սահմանում ենք միասնական պայմաններ, մինչ այդ օրենքն ուժի մեջ մտնելը պաշտոնավարող ու կենսաթոշակի իրավունք ձեռք բերած և օրենքն ուժի մեջ մտելուց հետո կենսաթոշակի իրավունք ձեռք բերած անձանց համար վերացնելով սահմանադրական դատարանի կողմից արձանագրված խտրական մոտեցումը։ Նշեմ, որ այս նախագիծը նաև բխում է դատավորների անկախությունը, այսպես ընդգծող մի շարք միջազգային փաստաթղթերից, և մենք միասնական կարգավորումներ ենք սահմանում նաև դատախազների մասով, ինչպես նաև ամրագրել են կենսաթոշակի իրավունքի իրացման այնպիսի պայմաններ, որոնք ըստ էության լրացուցիչ սոցիալական երաշխիքներ են ապահովում, ուսումնասիրվել է նաև միջազգային պրակտիկան և հաշվի առնվել օրինակ 2018 թվականի եվրոպական դատախազների խորհրդատվական խորհրդի կողմից ընդունված փաստաթուղթը, դատախազների անկախությունը, հաշվետվողականություն և էթիկան, և այդ փաստաթուղթի հիմնական դրույթներից մեկը օրինակ վերաբերում է դատախազների ուրեմն սոցիալական երաշխիքներին, որ ըստ էության պետք է համանման լինի դատավորների ընտրվող սոցիալական երաշխիքներին։ Նմանատիպ կարգավորումներ ենք համարժեք նախատեսել նաև քնչական գործառույթ իրականացնող այլ ուրեմն մարմիններում ներգրավված պաշտոնատար ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց համար՝ Հակակոռուպցիոն կոմիտե, քնչական կոմիտե, պետական եկամուտների կոմիտե։ Ըստ էության այս նախագծի կարևորությունը ընդգծվել է նախկինում նախորդիվ և կառավարության և ազգային ժողովի կողմից, և այս նախագծի մշակմանը մասնակցել են նաև ազգային ժողովի մեր գործընկերներ պատգամավորներ Վլադիմիր Վարդանյանը և Արթուր Դավթյանը։ Խնդրեմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հավելեմ, իհարկե շատ կարևոր է սահմանադրական դատարանի որոշումը և իհարկե մենք հետևում ենք, բայց ես ուզում եմ ասեմ, որ հարցը շատ ավելի համապարփակ է և մենք այդ շրջանակներից դուրս ենք եկել և իրոք լուծել ենք սոցիալական խնդիր, այն է մի մեծ խումբ մեր հայրենակիցների թոշակային ապահովման պայմանները էականորեն բարելավվում են, դա իրավապահ համակարգն է ըստ էության և դատական համակարգն է։ Եվ մենք կաշկանդված չենք եղել, և ես նախագիծ այդվում պատգամավորներ այո, երկար քննարկել են, մեզ հետել են քննարկել, բայց վերջնական արդյունքը ոչ թե սահմանադրական դատարանի որոշումը կատարելն է, որը այդվում ոչ միայն, այլ ուղղակի ինքը մի մեծ հատվածի համար նաև սոցիալական խնդիր է լուծվել թոշակների բարձրացման ձևով։ Ըստ էության, այո, հարգելի գործընկերներ, խոսքը դատավորների, դատախազների, քննիչների կենսաթոշակային ապահովման մասին է և նաև կենսաթոշակային ապահովման այս փաթեթով որոշակիորեն բարձրացվում են կենսաթոշակները։ Այսինքն, եթե մի քիչ առաջ ստանդարտից խոսեցինք, այստեղ ենք ստանդարտ սահմանում։ Դուք գիտեք, որ և անակնկալ չեմ բարձրաձայնի, որ նման հարցերը շատ զգայուն են և ունեն հանրային զգայունություն։ Եվ այդ զգայունության հետ ես բոլորովին վերջերս առնչվեցի քաղաքացիների, մի խումբ քաղաքացիների հետ հանդիպման ընթացքում,
որը, եթե չեմ սխալվում, չի լուսաբանվել այդ հանդիպումը, եւ հանդիպման մասնակիցներից մեկը այսպիսի մի արձանագրում արեց, ասեց, այս երկրում արդարություն չկա, արդարադատություն չկա, արդարադատության համակարգ չկա, իսկ դուք բռնում եք դատախազների, դատավորների, չգիտեմ քննիչների աշխատավարձն եք բարձրացնում կամ թոշակն եք բարձրացնում, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, եւ ես արձագանքելով քաղաքացուն ասացի, որ հարգելի քաղաքացի, այ հենց այդ բաժնի նշած պատճառով է, որ մենք այդ բոլոր քայլերը ձեռնարկում ենք, որովհետեւ մենք խնդիր ենք դրել ինստիտուցիոնալ կայացում տեղի ունենա, որովհետև երբ որ մենք մեծ հաշվով դատավորների, դատախազների, քննիչների համար սոցիալական երաշխիքների համակարգ ենք ստեղծում, մենք այդ սոցիալական երաշխիքների համակարգը ինչքան իրանց համար ենք ստեղծում, այնքան էլ ձեզ համար ենք ստեղծում, որովհետև այդ արդարադատության պակասը մենք դա անում ենք, որպեսզի հնարավորինս որակյալ արդարադատություն, ծառայություն մատուցվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Եվ սա ընդ որում կենսաթոշակային համակարգի ապահովման մասին խոսելիս, ես ուզում եմ ասեմ, որ սա ազդում է ոչ միայն այն մարդկանց վրա, ովքեր այսօր արդեն թոշակի են անցել, այլև սա ուղիղ ազդեցություն ունի այսօր հենց գործող քննիչների, դատախազների, դատավորների վրա, որովհետև նաև նրանք ամեն օր իրանց վաղվա օրվա մասին էլ են, չէ՞ մտածում, երբ որ կա որոշակի սոցիալական երաշխիքներ, դա չի կարող չազդել աշխատանքի որակի էական բարձրացման վրա եւ արդարության, արդարադատության համակարգի որակի էական բարձրացման վրա։ Չնայած նաեւ պիտի արձանագրեմ, երեկ ես ազգային ժողովում եմ այդ առիթով առիթ ունեցա այդ թեմային անդրադառնալ, որ միջազգային հետազոտությունները հստակ արձանագրում են, որ Հայաստանի Հանրապետությունում դատական, դատաիրավական բարեփոխումների, անկախ դատական համակարգի հաստատման ուղղությամբ շատ լուրջ քայլեր են ձեռնարկվել և ձեռքբերումներ կան, երեք ասցի, մասնավորապես 21 թվականի դեկտեմբերին հրապարակված Եվրամիության Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի, քաղաքացիական ֆորումի հրապարակած զեկույցի համաձայն, Հայաստանի Հանրապետությունը առաջատար երկիր է մի շարք ուղղություններով, այդ թվում անկախ դատական համակարգ ունենալու առումով։ Այնպես որ ես կարծում եմ, որ այս որոշումը ունի սոցիալական իմաստ, այս որոշումը ունի Սամադրական դատարանի որոշումը կյանքի կոչելու իմաստ, այս որոշումը ունի արդարադատության ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում կայացնելու իմաստ, և հետևաբար այս որոշումը ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար արդարադատությունը իրոք հասանելի դարձնելու իմաստ և իրոք արդյունավետ գործիք դարձնելու իմաստ, և հետևաբար սա նաև կարևոր քաղաքական որոշում է։ Խնդրեմ, եթե կան դիտարկումներ, համեցեք, պարոն Անդրեաս։ Մեծարգո պարոն վարչապետ, թույլ տվեք շարունակել նաև այդ քաղաքացիների ընդհանուր մտահոգության թեման, հաճախ լինում է, որ քաղաքացիները անհանգստանում են, որ ինչու ասենք այլ խմբի պետական աշխատողների կամ այլ մասնագիտությունների թոշակային կամ աշխատավարձային խնդիրները միգուցե լինում են ոչ այդ նույն բարձրացումների տրամաբանության մեջ։ Ես կուզեի այստեղ հատուկ ընդգծել, որ դատաիրավական համակարգի առողջացումը բոլոր առաջատար երկրներում բերել է տնտեսական լուրջ աճի, իսկ տնտեսական աճը կապահովի արդեն մնացած բոլոր շերտերի համար նաև սոցիալական երաշխիքների ավելացման։ Երկրորդ կարևոր դիտարկումը կուզեի նշել, որ այո, քաղաքացիները ցավոք սրտի իրենց կյանքում հանդիպում են 1-2 վատ դատավորի, վատ դատախազի կամ վատ քննիչի, և այդպիսին է ամբողջ համակարգի նկատմամբ ընկալումը, և շատերը մոռանում են, թե ինչքան նվիրյալներ են աշխատում այս համակարգում, և իրենց հենց խրախուսել
լուծելու համար շատ կարևոր են սոցիալական երաշխիքները եւ վերջին դիտարկումը մենք ունենք մի քանի ուղություններով աշխատանքներ կառավարությունը որթեգրել է ոչ միայն աջակցելու եւ նպաստելու սոցիալական այս երաշխիքներով այլև նաեւ պատասխանատվության շեմերը բարձրացնելու եւ հենց երեք ազգային ժողով օրինակ մի օրենսդրական փաթեթի տվեց հավանություն որը նաեւ խստացնում է Cam հնարավորություն է տալիս պատասխանատվության ենթարկել բոլոր այն արդարադատության ոլորտի աշխատողներին, ովքեր իրենց աշխատանքում թերանում են։ Այնպես որ երկու ուղղությամբ է տարվում աշխատանքները եւ խրախուսելու եւ նաեւ վատ աշխատողներին դուրս բերելու համակարգից։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Անդրեսյան, բայց այստեղ ես ձեր ասածը հավելելով կուզեի մի բանի մասին էլ խոսել, մի այսպես ասած կազմակերպչական հարցի, որտեղ տեսեք դուք ասեք ինչի քաղաքացիների աշխատավարձերը թոշակները բարձրացնելու հարցում կառավարությունը այդքան ակտիվ չի, ինչքան շահառուների որոշակի խմբի, այստեղ պետք է խոստովանել, որ կա նաև տեխնիկական պատճառ կներեք այդ բառի համար, որովհետև մի բան է շահառուների 2000 հոգանոց խմբի թոշակ բարձրացնելը եւ ուրիշ բան է շահառուների 500,000, 600,000 մարդուց բաղկացած խմբի թոշակ բարձրացնելը այս դեպքում նաև պետք է հասկանանք որ ծախսելի համախառն ծախսերի համադրությունը անհամեմատելի է այնտեղ 1000 2000 3000 դրամով 4000 5000 դրամով թոշակ կամ վճարում բարձրացնելու համար տասնյակ միլիարդավոր դրամներ են պետք ու ամեն տարի, դա մի տարով չի, որ այս հարցի ամենակարևոր հատվածն է, մի անգամ այդ որոշումը կայացրեցիր, վերջ այդ գնաց տասնյակ տարիներով, ասենք 100 միլիարդների պետական ծախսի մասին է խոսքը, ինչը իհարկե նաև մեր պարտավորությունն է, որը մենք ստանձնել ենք եւ որը մենք պետք է անենք, բայց նաև մենք այս հնդածս շահառուների ավելի սահմանափակ խնդիրների սոցիալական ավելի սահմանափակ խմբերի սոցիալական խնդիրները լուծելով մենք նաև քայլ-քայլ այսպես փուլային եղանակով ավելի ընդլայնված խնդիր ենք լուծում համեցեք պարոն վարչապետ ըստ էության դուք ճիշտ եք սոցիալական երաշխիքներ տրամադրելու քաղաքական կամքի նաև բացակայության արդյունքում ա եղել որ սահմանադրական դատարանի որոշումն է եղել